Արցախի սարերի մեջ ամեն լուսաբաց նոր հույս է բերում գյուղացու օջախին։ Մառախուղը պտտվում է տների վրայով, պարուրում է քարե պատերին կպած տաքությունը, իսկ ծխնելույզներից բարձրացող բարակ ծուխը հիշեցնում է, որ կյանքը այստեղ երբեք չի դադարում։ Անվախ հայ զինվորը իր ընկերների կողքին կանգնած է մարտի դաշտում։ Ռումբերի ձայները, ծխի ու կրակի քողում, հայացքը վճռական է, մեջքին ընկերոջ թիկունքն է։ Այս պահին չկա վախ, չկա կասկած, միայն պայքարի ու հպարտության երգ։ Եվ հենց այստեղ են ծնվում ուժն ու անմահությունը։ Սա լռության ու սպասման, բայց ամենից շատ հավատքի ու ապագայի երկիրն է։ Այս հողում մնալն այլևս հավասար էր մահվան։ Թե մնար մեկը, կհայտնվեր զոհվածների շարքում։ Այդ պատճառով հեռացանք բոլորս, ոչ թե կյանքից հրաժարվելով, այլ ապրելու իրավունքի ջահը տանելով մեզ հետ։ Մենք գնում էինք, որ մեր երեխաները դեռ ապրել կարողանան, բայց այս ճանապարհն ամբողջ արցախահայության համար էր դաժան ու ծանր ճանապարհ։ Վերջ չկա, քանի դեռ պայքարն է շնչում մեր մեջ։